2022-ի փետրվարից գազաբալոնների պարտադիր վկայագրման պահանջի ուժի մեջ մտնելուց հետո հայտնաբերվել ու խոտանվել է մոտ 5000 գազաբալոն, կանխելով դրանց հնարավոր պայթյունը։ 4600-ը եղել են ժամկետն անց, և որոնք նույնպես ըստ օրենքի ենթակայ են խոտանման։ Այս տարի գազաբալոնի պայթյունի դեպք չի գրանցվել, նշում է ոլորտի պատասխանատու փոխնախարարը։ Պարտադիր պահանջին առայժմ 146,000 տրանսպորտային միջոց է հետևել։ Կան տրանսպորտային միջոցներ, որոնց վրա տեղադրված են 1-ից ավելի բալոններ, ապա բալոնների թիվը շատ ավելի մեծ է, մոտ 155,000-ի է հասնում։ Արդյունքից դժգոհ չեն, բայց տեմպերը չեն թուլացնում, նշում է Սիմոնյանը։ Դեռևս հստակ չէ, թե Հայաստանում քանի տրանսպորտային միջոց է վերասարքավորվել գազաբալոնային համակարգով։ Տարբեր ուսումնասիրություններով դրանց թիվը 400-ից 450,000 է, 69 կայան կա ամբողջ հանրապետությունում, որ օրական մինչև 40 ստուգաչափում կարող է իրականացնել։ Շարունակելու ենք այս ուղղությամբ շարժվել մինչև բոլոր տրանսպորտային միջոցները, որոնք վերասարքավորված են գազաբալոնային համակարգերով, բոլորի գազաբալոնները ստուգված լինեն։ Այս տարի մեկնարկել է նաև մարզերում միասնական երթուղային ցանցի ներդրումը։ 21-22 թվականների ընթացքում հայտարարվել են մրցույթներ Արարատի, Արմավիրի, Կոտայքի և Շիրակի մարզի ցանցերը, միասնական երթուղային ցանցերը սպասարկելու համար օպերատորի ընտրության մրցույթներ։ Շիրակում միայն մրցույթին մասնակից չի եղել, մնացած մարզերում հաղթողը հայտնի է։ 212 ավտոբուսներ, նոր, ամբողջությամբ նոր ավտոբուսներ ներգրվել են և շահագործվում են 35 երթուղիներում։ Այս պայդրությամբ կարող ենք ասել, որ Կոտայքի մարզը, այո, ամբողջությամբ սպասարկվում է։ Արարատում հաղթողը 87 ավտոբուսների ներգրման փուլում է։ Արմավիրի մարզում երկու ընկերություն կլինի՝ կսպասարկի Վաղաշապատն ու Արմավիրը։ Շուտով մրցույթ կհայտարարեն նաև Գեղարքունիքի մարզում, 2023-ին էլ մնացած մարզերում։ Միասնական ցանցից ակնկալիքը այն է, որպեսզի սպասարկվեն բոլոր բնակավայրերը։ Այս պահին շուրջ 200 բնակավայր չունի կանոնավոր ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտ։ Միասնական երթուղային ցանցը 2-ից 5 միլիարդ դրամ ներդրում է պահանջում, զուգահեռ ավտոկայաններն են կարգի բերում։ Այսօր ավտոկայարանները բոլորը, դրանք թվով 25-ն են, և մի հատ էլ նախատեսում ենք կառուցել։ Մեր կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում մենք եկել ենք եզրահանգման, որ նրանց ավտոկայարանների որակը բարելավելու, ծառայությունների որակը բարձրացնելու նպատակով լավագույն լուծումներից մեկը կարող է լինել մասնավոր կառավարման հանձնելը։ Նոր կառուցվող կայարանը կլինի Երևանում, Շիրազի փողոցում։ Միայն շինարարության համար ներդրման ծավալը կկազմի մոտ 6 միլիարդ դրամ։ Ռոզա Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։